սիրելի արտակ Նավասարդյան, ես լսել եմ, որ դուք հրաշքով բուժվել եք։ Ես անչափ շնորհակալ եմ Աստծուց, որ ոնց ասեմ ձեզ, որ կարողացաք ուժ գտնել դիմադրել ձեր դժվարությունները։ Անչափ շնորհակալ եմ ձեզանից ձեր արած լավությունների բարույթյան համար։ Աստված ձեզ պահապան, շնորհակալ եմ նորից։ Սա այն խոզն է, որ նվիրենք Գառնիկին, ես էլ որպես օգնություն, ես խոզը պետք է խնամեմ, պահեմ, կերակրեմ, ինչպես հարկնա, շնորհակալ ենք, ես էլ իմ կողմից եմ շնորհակալություն հայտնում, որ նման ուշադրություն եք դարձնում, Աստված բոլորիդ օգնական, ձեր գործերն հաջողություն, շնորհակալ ենք։ Ես շատ-շատ շնորհակալություն եմ հայտնում ձեր բարեկեցության համար, ձեր արած ողջամտության համար, ինչ ասեմ, անչափ շնորհակալ եմ, անչափ շատ-շատ շնորհակալ եմ բոլորից էլ, դուք ինձի ձերք մեկնեցիք, ճիշտ է, բայց ես կյանքում ձեր արած լավությունը ես չեմ մոռանա, շնորհակալ եմ, Աստված ձեր հետ։